Տուժածին մոտենալուց հետո առաջին հերթին ստուգում ենք նրա գիտակցությունը, երկրորդ հերթին շնչառությունը։ Եթե 10 վայրկյանների ընթացքում տուժածը չի շնչում կամ շնչում է ընդամենը մեկ անգամ, ապա կատարում ենք ահազանգ և սկսում ենք սիրտ-թոքային վերակենդանացում։ Դրա համար հեռացնում ենք խանգարող իրերը, ոտքերը բացում ենք ուսերի լայնությամբ, կրծքավանդակի կենտրոնից երկու ձեռքերի միջոցով կատարում ենք 5-ից 6 սանտիմետր խորությամբ 30 սեղմումներ, համաչափ, ոչ կտրուկ։ Սեղմումները կատարում ենք ոչ թե ձեռքերի ուժի հաշվին, այլ կրծքավանդակի քաշի հաշվին։ 30 սեղմումներից հետո շնչուղիները բացում ենք և 2 վայրկյանների ընթացքում կատարում ենք 2 ներփչում։ 1, 2։ Շարունակում ենք սիրտ-թոքային վերակենդանացման տեխնիկան, քանի դեռ չի վերականգնվել տուժածի շնչառությունը կամ չի մոտեցել շտապ օգնությունը։